Կոալիցիային միացել եմ երկու պատճառով, երևի մեկը անձնական է, մեկը ավելի լայն բնույթի է, առաջինը իմ համար միշտ կարևոր է եղել մայրս ու ոնց որ Կոալիցիային միանալ նշանակում էր պաշտպանել մորս ու երկրորդը դա այն մարդիկ են, ում ու տեսել եմ, ու մասին լսել եմ, կարդացել եմ ու այդ ցավը ոնց որ ֆիլտրվել էր իմ միջով, իմ համար շատ կարևոր էր այն գործը, որ Կոալիցիան իր վրա էր վերցրել ու այդ սերը դեպի այդ գործին շատ մեծ էր, դրա համար կարևոր գտա, որ ես նաև որպես անհատ ոչ միայն կազմակերպության ներկայացուցիչ պիտի լինեմ այդ Կոալիցիայի մեջ ու իմ ներդրում ունենամ այնքան, ինչքան կարող եմ։